Սավետարանի 7-րդ գլուխին մեջ 24-րդ համարեն մինչև 30-րդ համարի մեջ գտեսնենք կանանացի գնոջ հավատքը եւ անոր աղջկան բժշկվիլը։ Կանանացի գինը գմոդենա Հիսուսին խնդրելու համար իր աղջկան բժշկությունը, որպեսզի թևերեն ազատի։ Պատմությունը մեզի կհայտնի, թե այս կանանացի գինը հեթանոս է, օտար է, որդիներեն չէ, մեկ խոսքով ուղագի օրեն խնդրելով առնելու վիճակի մեջ չէ։ Բայց պատմությունը նորեն մեզի կհստակացնի, թե այս գինը Հիսուսի հանդեպ ունեցած հավատքին միջոցով գրծավ իր աղջկան բժշկությունը առնել։ Իր հավատքը հայտնեց եւ հայտարարեց մի քանի գետերով՝ իր խոնարհությունով, իրեն վերապերող սխալները, այսինքն իր գյանքին վերապերող սխալները, ըլլա գրոնական, ըլլա այլ, ընդունեց եւ Հիսուսի առջեւ այդպես խոնարհեցավ, եւ այդ մեկը իրեն հավատքի քայլ սեպվեցավ, եւ այդ հավատքին միջոցով իր աղջիկը բժշկվեցավ։ Գեղեցիկ հաջորդ բանը այն է, որ իր աղջիկը բժշկվեցավ դան մեջ։ Հիսուս աղոտ չրավ բզդիկ աղջկան համար, գնոջ աղջկան համար, բայց աղջիկը դան մեջ բժշկվեցավ իր մորը հավատքին միջոցով։ Թևը չգրծավ թեմ տնել, հագարագիլ, այն հավատքի ցայնը, որ այդ աղջկան համար բարձրացած էր, աղջիկին գտնված դեղին մեջ եւս արձագանքեց, եւ թևը այդ դեղը ցկելով հերացավ եւ աղջիկին մեջ ելավ, ինչ պատճառով, որ հոնգը գտնվեր եւ ինչ սկսպուն կամ ինչ ժամանակ է, որ հոնգը գտնվեր, ցկեց եւ ելավ։ Նույնպես է հավատքի միջոցով մեր ցանկերու մեջ ամեն ինչ, ըլլա թիվային, ըլլա առողջապահական, ըլլա ցանկի եւ հաջողության եւ ընկերային փաներ, որոնք Հիսուսի հանդեպ մեր հավատքով իրենց բնականին քան։ Դեր օրհնեք ես։